Հարկ ենք տալիս Աստուծոս պահի համար, ուրախ ենք, որ ձեր մեջ դեզ մոտ ենք։ Շնորհակալ ենք այս առիթի համար, որ կարող ենք Աստուծո խոսքը կիսվենք միասին։ Ճիշտ ասած, մտածում եմ, որ Տեր Աստված, այսօր գալիս ենք, երեք որոշանք, որ հաստատ այսօր գանք, մտածում եմ, որ Տեր, ինչ ունես ասելու, և ինչ է քո խոսքը մեզ, քո զավակներիդ։ Եվ Աստված մեր բառով ինձ հետ խոսեց մի հատ հայտնության համար, հայտնություն 5-րդ գլուխ 4-րդ համար։ Ասաց, սրանով ամեն բան ասված է, ուրեմն դեզ համար կկարդամ հայտնություն 5-րդ գլուխ 4-րդ համար։ Այսպես է ասում. «Եվ ես սաստիկ լալիս էի, որ չգտնվեց արժանի մեկը, որ բացեր ու կարդար գիրքը կամ նայեր նրան»։ Ու մտածում էի, Տեր Աստված, ինչ ես ուզում ասես այս համարով, միտքդ ինչ է, վերջապես ինքը միշտ առակներով էր աշակերտների հետ խոսեր, որ այս վերջի օրերին, որ պիտի գայինք, անընդհատ տարբեր բաներով Տերը խոսում էր ինձ հետ, ու մտածում էի, որ վերջի սրանով ամփոփել է Տերը իր խոսքը, իր պատգամը, ու այսպես մտածում էի, ճիշտ որ դպրոցում մենք շարադրություն ենք գրում, ու հետո կարդում ենք շարադրություն, որտեղ բառը փոխենք, որտեղ քերականական սխալ կա, որտեղ ավելի սիրուն է լինում։ Ուրեմն այսպես ինձ համար երևաց, որ մենք մեր հոգևոր կյանքը ապրում ենք, ու այս պահքի շրջանը, ոնց որ այդ մեր շարադրություն, ինչպես ենք վերանայում, որ տեսնենք որտեղ ինչ փոփոխենք, լավ կելի, ավելի սիրուն կելի, ավելի լավ կստացվի, ոնց որ այս պահքի շրջանն էլ մեզ հավատացյալներիս համար այդպես է, այսինքն մենք նայենք մեր հոգևոր կյանքը, տեսնենք իսկականից տանենք Աստու լույսի տակ, տեսնենք որտեղ ինչ պակասիններ, ինչ սխալներ ունենք, որտեղ չենք ուզե տեսնենք մենք մեր սխալներն ու մեղքերը։ Այս ինչ է ասում, այս ամեն ինչ էս համարով ասված է, այսինքն մենք ամենս առաջի հերթին պիտի հավատանք, որ մեղավոր ենք ինչ որտեղ, ոչ մեկս արդար չենք, ամենս էլ ինչ որտեղ մեղք ունենք։ Այդ մարդու հպարտությունը, մարդու եսը թույլ չի տալիս, որ մարդ ինքը իրան ընդունի, բայց առաջի բանը, որ մենք պիտի ընդունենք, ինձ թվում է հավատքի կյանքում, մեր մեղավոր լինելն է, մարդի բնությունը այդպեսին է։ Բայց երբ որ գալիս ենք Աստու լույսի տակ, Աստու զորության ենք անցնում մենք, մեզ, մեր ընթացքը, մեր կյանքը, Աստված սկսում է մեզ մեջ գործելու, մեզ փոխել, մեզի մեր մեջի նոր մարդը սկսում է աճել ուղղակի, և մեր եսը, մեր մեղքի բաժինը սկսում է, այն մարդը, որ մեղքից է, սկսում է փոքրանալ, և Քրիստոս Հիսուս մեզ մեջ աճել։ Մենք հաճախ մենք մտածում ենք, որ մենք սխալ չունենք, մենք մեղք չունենք, ու երբ որ հասնում է մի պահ, որ արդեն մենք պարտավոր ենք տեսնենք մենք մեզ, խուսափում ենք, աշկատում ենք, որ անթողենք կամ մեղքը ուրիշի վրա գցենք, ինչպես որ Աթամն ու Եվան դրախտում նույն բանը արին, ասեն Աթամն ասաց Եվանը, Եվան ասաց չարն է, ոչ մեկ հանձն չարավ, բայց Տերը արդյոք հենց այդ պահին չէր կարող ներեր։ Աթամ, ուր ես, եթե Աթամը ուղղակի գար ապաշխարեր, ասեր Տեր, ներիր, ես սխալն եմ արել, Տեր ինչ կաներ, փայտը ձեռքին էր եկել, Աստված քնքշանքով եկեր, ասում էր Աթամ, ուր ես, Աստված չգիտեր Աթամը մեղքը գործել, իհարկե գիտեր, բայց էլի ուզած, որ առիթը տա Աթամին, որ գա իր հոր մոտ ու ասի ներիր Տեր, ես սխալվերը։ Մենք այսօր այդ առիթը ունենք, սիրելիներ, մենք աշխատում ենք Աթամին նման թաքնվենք, բայց մենք պիտի գանք Աստու առջև, ասենք Տեր, Աստված փայտով չի եկել, մենք վախենում ենք, մենք մեր հպարտությունն ա, մեր մեղքն ա մեզ ստիպում, որ մեզ թաքցնենք։ Այսօր էլ Աստված կանչում ա, Ռաֆիկ, Արաքս, Էմմա, Ջեմմա, որտեղ եք, պիտի մենք չթաքնվենք, պիտի գանք ասենք Տեր, գիտես մենք սխալվեր ենք, ներիր, ու Աստված ներում է, մենք հիմա այդ առիթը ունենք, առիթ ունենք նայենք մենք մեզ, մենք երբեմն ուրիշներին վերևից ենք նայում, մենք մեզ դնում ենք Աստու տեղ, անմեղի տեղ, արդարի տեղ, և անընդհատ այսպես ենք անում,
դու սխալ ես, դու մեղավոր ես, միշտ էր աստված ընտես ձերքերով մեզ հետ խոսում է, երբ որ դու ենք ասում, երկուսը դիմացինին ա, երեքը մեզա, ուրեմն աստված հենց այդ պահին մեզ ասում ա, դու ես, դու ավելին, պետք չի մատդ շարժես դիմացինին և ասես դու ես մեղավոր, դու ինքդ մեղավոր չես, եթե շնացող կնոջը բերան Տեր Հիսուսի մոտ ինչ արավ, արդյոք ամենից շատ ինքը իրավունք չուներ այդ կնոջը քարկոցեր, չարավ, ասավ, ով ամեղա իրան համարում, թող առաջի քարը ինքն էտի, և ոչ ոք չմնաց, բայց մենք այսօր քարը ձեռքներիս ենք ման գալիս, տեսնենք որտեղ ով կա մեր քարն ետենք, ու էդ ա մեր սխալը, պիտի սիրելիներ քարներս գետին դնենք, պիտի մենք առաջ մեզ մեզնով զբաղվենք, արդյոք մենք իսկականից անմեղ ենք, արդար չկա, ոչ ոք չկա, Աստու խոսքն է ասում, եթե չենք ընդունում, մենք մեզ ենք խափում, մենք քնածի նման ենք, ասում ենք քնածին կարելի արթնացնել, բայց այն, որ ինքը խփում է իրան քնելու, այն չես կարող արթնացնել, որտեղ չի ուզում արթնանալ, իրան խփում է քնելու, այսօր քնած եթե կան կարող ենք արթնանանք, բայց վայ նրան, որ իրան խփել է քնելու, որտեղ նրա հարցը դժվար է, Աստուք խոսքն ասում է, կյանքն ու մահը դրերեմ քո առաջը, կյանքն ընտրի, այսօր սիրելիներ մենք ժամանակ ունենք նորից կյանքն ընտրենք, նորից ընտրենք, նորից նայենք մեզ, մեր շարադրությունը, մեր հոգևոր շարադրությունը նորից կարդանք, կյանքը ընտրենք, Աստուք խոսքը ինչ է ասում, Աստված ոչ մի տեղ, ոչ մի տեղ, ոչ ոքի չդատապարտեց, Աստված երբեք մեղավորի մարդի դիմացը չկանգնեց, միշտ կողքին էր, ընկերություն, բարեկամություն էր առաջարկում, այսօր մենք էլ, եթե սրցավ ենք մեր շրջապատի համար, այն մարդկանց համար, որ մեզի հետաքրքրում է իրասպրկությունը, չպիտի այսպես խոսենք, դու ես ենց, դու ես պիտի անես, դու են պիտի անես, դրանից բացի թշնամություն և ատելություն ոչ մի բան դուրս չի գա, և պատճառ կլինի, որ մենք մեր շրջապատից հիասթափվենք և թշնամություն առաջ գա, Աստու խոսքը ինչ է ասում, սեր, եթե սեր չունես, ոչինչ չունես ուղղակի, եթե աշխարհն ունենաս, բայց նրան չունենաս, ուղղակի ամենաաղքատն ես. Այսօր եթե ուզում ենք մեր շրջապատին կանչենք դեպի Աստված միայն ընկերությունով, ինչպես Հիսուսն էր անում, մարդկանց հետ քայլում էր, չէ՞, ոչ ոքի քար չնետեց, ոչ ոքի չդատապարտեց, ուղղակի իրանց հետ քայլում էր, այսօր մեզ հետ էլ Տերը նույնն է վարվում, շատ հեռվից է գալիս Աստված, եթե մեզ մեջ սխալ է տեսնում, ուղղակի մատ չի դնում սխալի վրա, շատ հեռվից է գալիս, եթե այսօր դու պրոբլեմ ունես քո մոտիկ բարեկամիդ հետ, սկսում է հեռու ընկերիդ հետ հարցերը պարզել, հետո գալիս է մոտիկ, գալիս է մոտիկ, այդպես, այսինքն ինքը ուղղակի մատ չի դնում, ինքը որտեղ գիտի, որ եթե մատ դնի, մենք իրանից կհեռանանք, մի օր մեր բարեկամ մեր տուն էր եկել բան, հետո ինչ-որ բան ասաց, ես մեծև չի սպասում, որ դիմացինը նկատողություն աներ, ու ես մեծև մնացիմ, հետո ամբողջ այդ հյուրասիրության ընթացքում աշխատում եմ հեռու մնամ, հեռու մնամ, որ նորից ինձ նկատողություն չանի, ասամ, վայ Տեր Աստված, ես ինչը կատարվում ինձ հետ, չնայած որ դիմացինը այդքան էլ ինձ համար սիրելի ու հարգելի էր, բայց մտածում եմ հեռու մնամ, նորից ինձ նկատողություն չանի, մենք են Աստված գիտի մարդու բնությունը նույնն է, այսինքն եթե մեղավոր մարդին ուղղակի նկատողություն ես անում, ուղղակի իրան ինչ-որ բան ես ասում, աշխատում է պաշտպանվել, ան ուղղակի աշխատում է պաշտպանվել, կամ մանը գալիս քեզ մեջ ինչ-որ բան գտնի և քեզ խփի, հակահարված տա, էտա, դրա համար էլ Աստված ցույց է տալիս մեզ, որ մենք եթե իսկապես սրցավ ենք, եթե ուզում ենք մեկին օգնենք, պիտի ընկերական քայլենք, Աստու խոսքն էլ ասում, եթե մեկի մեջ ինչ-որ բան ես տեսնում, ամբոխի մեջ մի իրան ասա, իրան կանչի մենակ հարգանքով շատ էսենց փափուկ ձևի ընկերական սրցավոր են, այն խոսքը որ սեր մեջը չլինի ազդեցություն չունի, ծայր, ասեղի ծայր անգամ, եթե ինչ-որ տեղ պակաս լինի սերը, դիմացինին չի օգնի, ուղղակի մենք մեզ հոգնաստում ենք և դիմացինին զզվեսնը, այդ է հարցը, պիտի մենք մեր ընթացքը ճշտենք սիրելիներս, ես միշտ զարմանում եմ, մենք հավատացյալներս մտածում ենք դե հավատքի ենք եկել ու վերջ, բայց այդպես չի, մենք ոնց որ
ուզում ենք երթանք, օրինակ Լենինական, չէ՞, մենք տոմս ենք գնում, գնացքի գնում ենք, այդ ընթացքը տարբեր տեղերից անցնում է, հիմա մենք էլ մեր փրկության տոմսը գնել ենք, ընդունել ենք Աստուծո խոսքը, ընդունել ենք Հիսուսի աստվածությունը, մի խոսքով հավատքի կյանքն ենք սկսել, բայց հələ ճանապարհ ունենք գնալու, մինչև հասնենք մեր հավիտենականության ու մեր փրկությանը, ուրեմն ինչ պիտի անենք, պիտի թե ներենք, թե ներվենք, ես միշտ մեր հայրերի, մեր սրբերի խոսքերը, որ աղոթները, որ լսում եմ, ամեն աղոթք անում եմ, վերջ ասում եմ, և ներիրից բազմամեղից, ասում եմ, դե, ոնց կարելի է, սրանք սրբեր են, ինչ բազմամեղից, իրանք սուրբ մարդիկ են, հավատքով մարդիկ են, բայց հիմա տեսնում եմ, որ չէ, մարդը ինչքան էլ որ սուրբ լինի, ինչքան էլ որ հավատքով լինի, ինչ որ տեղ էլի պակասում է. Ես փոքր ժամանակ դպրոցում անգլերենին մեզ սովորեցնում, հետո ես ինքս ինձ թվում էր, որ անգլերեն գիտեմ. Հետո որ երեխանները մեծացան, ուզում են անգլերեն իրանց դպրոց գրեին, մտածում որ վատ չի լինի, ես էլ գնամ այդ ակադեմիկ այդպես սովորեմ. Հետո որ գնացեմ, սկսամ սովորել, նոր իմացան, որ ինչքան չեմ իմանում անգլերեն. Հիմա մեր հավատքի կյանքն էլ նույնն է, եթե հավատքի կյանքն ենք սկսում, նոր իմանում ենք, որ ինչքան սխալ բաներ կա, եթե մի բան վերջանում է, ասում ենք, լավ ես ախտահարեցինք, արդեն փառք ես Տեր Աստված, ազատվեցի մեզ բանից, նոր ուրիշ բան է, նոր Երևան գալիս, այսինքն անընդհատ, այդպես որ Աստուծո խոսքն ասում, փառքից փառք, այսինքն այդ մաքրագործումը անընդհատ, ինչպես որ մի հատ աղբյուր էսենց բխում է և ջուրը գալիս է ու մաքրում է, մեր կյանքն էլ, հոգևոր կյանքն էլ նույնն է, այսինքն անընդհատ մենք նորոգվում ենք, նորոգվում ենք ու այդ մեր, ինչպես օրինակ ընկույզը կոտրում ենք մեջը, ուտելու բանը մասը կա, մենք էլ էտենց մի հատ կոշտ բան, սենց պարուրված ենք մեր կոշտություններով, մեր կոշտությունների մեր եսն է, մեր եսասիրությունն է և մեր մեղքերն են, պիտի դրանք ջարդվի, փշրվի Աստու զորությամբ ու Աստված գա մեզ մեջ բնակվի, որպեսի փրկվենք, էտ ա խոսքն էտ ա, որ մենք մեզ անմեղ չհամարենք և Աստու խոսքը ես ասում, ուզում եմ հենց Աստու խոսքով էլ վերջացնեմ իմ խոսքս, ուրեմն նորից կկարդամ այս հայտնություն 5-րդ գլուխ 4-րդ համարը, և ես սաստիկ լալիս էի, որ չգտնվեց արժանի մեկը, որ բացեր ու կարդար գիրքը կամ նայեր նրան, հիմա հաջորդն ինչ ասում, ասում է, և երեցներից մեկն ինձ ասաց, մի լար, ահա Հուդայի ցեղի առյուծը, Դավթի արմատը հաղթեց, որ բացի գիրքը, որ քանդի նրա 7 կնիկները, պարկ տիրոջ, որ նա եկավ, պարկ տիրոջ, որ նա գիտեր մենք, մարդ ենք և հողից ենք, գիտեր, որ մենք կարիք ունենք, որ ինքը միշտ մեր կողքին լինի, նա մեզ չստեղծեց ու բաց թողեց, որ մենք մեր կյանքով ապրենք և հետո փայտը ձեռքին գա մեզանից ինչ-որ բան պահանջի, ինքը մեր ընկերն է, մեր բարեկամն է, ասում է, որ ես ձեզ որբ չեմ թողնում, մենք որբ չենք սիրելիներ, ամեն րոպե նա մեր կողքին է, ոչ մեկս թող մեզ, մենք մենակ չզգանք, ինքը ամեն րոպե ասում է, հիշիր, ես քո կողքին եմ, հիշիր, դու մենակ չես, ես կոգնեմ, որ դու ոտքի կանգնես, ասում է, արդար 7 անգամ ընգնի, էլի կկանգնի, մենք մեր հավատքի կյանքում պիտի ամնթատ կանգնենք, պայքարենք մեր փրկության համար և մեր սիրելիների փրկության համար, փառք ենք տալիս Աստուն, շնորհակալ ենք իր խոսքի համար, օրհնում ենք իր սուրբ անունը, օրհնյալ լինի Տիրոջ անունը, և տա Աստված, որ ամեն մեկս այս պահքի շրջանը իսկապես վերածնունդի շրջան համարենք, փորձենք, քննենք մենք մեզ ու Աստու լույսի ներքո ավելի պայծառանանք, շնորհակալ ենք տա Աստված, Հիսուսի անունով, ամեն, շնորհակալ ենք.